Ողջույն։ Անայտը մտավ տնտեսական խանութ։ Լվովյան փողոցի վրա ենք։ Փետրվարի 25-ն է։ 4-10-ը ու 4 աստիճանը ջերմությունը։ Հետո Անայտը կգա Չինար կմտնի։ Երկու խոս կոմենտների մասին նորից ասեմ։ Ստվարաթղթերը էլի սենց անտեր գցած են, չնայած ընդեղ դուբ կա, մթամ։ Ես հարցը չլուծվեց միանշանակ դեռ։ Հա, ուրեմն նայեք, կոմենտների մի քանի ձև կա, որ կորում են իրանք։ Մեկը լրիվ միստիկ է, ես նույնիսկ կապնվեցի YouTube-ի հետ մի անգամ չատով, հարցրեցի ինչ պատմություն է, իրանք ասին դա հնարավոր չի, ուղարկեք կոմենտը, որը կորել է, ասեցի, ոչ որ կորել է, ես մասս ուղարկեմ, ասեցին դե ոչինչով չենք կարա օգնենք, դա ասենք տիկինեմային էր մի ժամանակ կորում, Արարատ Եգանյանինը, Արմինե Առաքելյանինը եւ այլն, բոլորի մոտ էլ կարծում եմ եղել են դեպքեր, որ անհասկանալի կերպով կորել են, այդ մի մասը կոմենտների, մյուս մասը, եթե բացարձակ խուլիգանական ինչ-որ խոսքեր են գրած, դա իհարկե շատ հազվադեպ է, եթե շատ կոպիտ է, մենք միանգամից ուղղակի բլոկ ենք անում, էլ նույնիսկ չեմ էլ կարդում մինչև վերջ ինչ է ասում, ինչ է անում, որտեվ հասկանում ես, որ այդ մարդը ոչ թե պրոբլեմի համար է գրում, այլ իր մեջ ինչ որ ես իմ ինչերը դուրս հանի։ Երկրորդը, եթե ինչ որ մեկին կոպտում է, անձնական, այդ ժամանակ մենք ուղղակի հեռացնում ենք, եթե մի քանի անգամ կրկնվում է, բլոկ ենք անում, դա էլ է հազվադեպ։ Հիմա ինչ վերաբերվում է, ինչի սկսեցի ես խոսակցությունը, արդեն մի անգամ ես սաղ պատմել էի, պրինցիպի, ինչ վերաբերվում է, Իգոր Չիլինգարյանը, ընդեղ շատ երկար ինչ-որ դիսկուս էր գնում Ստալինի մասին եւ այլն, մենք աշխատում ենք այդ ժամանակ չխառնվենք, ոչ լայք դնենք, աշխատում ենք, մեկ-մեկ չի ստացվում, ոչ լայք դնենք, որ չխանգարենք մարդիկ իրար մեջ զրուցեն, էլի, ու տենց ինչ-որ երկար զրուց էր ընդեղ, որոշ դեպքերում իրար մի քիչ ոչ թույլատրելի բարերով եւ այլն, բայց համենայնդեպս մենք չխառնվեցինք, հետո մեկ էլ ես զարմանքով կարդացի, Իգերը գրումա, իմ չեմ անում, որ մի պատասխան է, այդքան չխորացա, այդ ինչ պատասխան էր, հեռացրել են, ըստ երևույթին բլոգերն էվրիդեյերը, ես խնդրեցի, Անայտը գրեց, որ մենք չենք հեռացրել, Իգեր, դե Անայտը գրեց, դրանց հետո Իգերը գրումա, «Ну я не знаю», ասինքն դե ես չգիտեմ, մի խոսքով ես նենց հասկացա, որ մենք սուտ ենք խոսում Իգերի աչկերում, իհարկե այդքան հաճելի չի, տենց կասկացի տակ ընկնելը, ուրեմն հիմա մի հատ ուրիշ տարբերակ էլ ասեմ, Իգերին էլ այդ վերաբերվում, ես մի անգամ նկատեցի, սենց բան ա լինում ուրեմն այդ YouTube-ի կոմենտներում, ասենք մեկը ինձ հարց ա տալիս, ես նենց երկար բարակ պատասխանում եմ կամ կարճ եմ պատասխանում, չգիտեմ, հետո այդ մարդը հարցի պատասխանը ստանալուց հետո մտածում է այդ իր հարցը հանում ա, ուրեմն այդ ժամանակ իմ գրած պատասխանն էլ ա դուրս թռնում,
Այդպես մի քիչ տխուր է, բայց մեր կոմից ճիշտ է, այդ պատասխան առանց հարցի ինչ եմ ասում էլ, այսինքն այդտեղ YouTube-ը ճիշտ է վարվում։ Ուզում եմ ասեմ, այդ հաշվի առեք էլի, որ եթե դուք մեկ էլ խոսում եք, բանավեճում եք կամ ինչ, եթե ինքը իրանը հանում է, ձերն էլ է դուրս գալի մի անգամից։ Դեց որ Իգոր ջան, հետևեք, եթե այդ ձեր զրուցակից ինչ-որ մի կոմենտ իրա հեռացրել է, կարող է դրա պատճառը բա ձերը դուրս թռել, չգիտեմ, մի խոսքով, բայց բոլոր դեպքերում մի քիչ նեղացած եմ, որ մենք գրեցինք ու դուք տենց պատասխանեցիք, «Ну я не знаю»։ Այդ մեկ, երկրորդը մի կին անգլերեն գրել է, որ այդ ռուսերեն հաղորդումները տեղափոխեք ուրիշոր։ Ես իրան շատ մանրամասն պատասխանել եմ, եթե մեկին այդ հարցը իրոք հետաքրքրում է ռուսերեն հաղորդումների, երեկվա ռուսականի տակ գտեք իրա գրածը ու իմ պատասխանածը, ու նման հարցեր էլի կան, հասկանում եք, այդ everyday գերխնդիրը, որ դուք ամեն օր լինեք Երևանում, հետաքրքիր տեղ թե անհետաքրքիր տեղ, հիմա մեր առօրյա կյանքը նշի, որ ամբողջ օրը տոն է ու ամբողջ օրը հետաքրքիր մարդկանց ենք հանդիպում և այլն, ուղղակի ես ալիքի նպատակների մեջ դա գրել եմ, ընդ որում գրել եմ երեք լեզվով, չգիտեմ խե երկուսն ու միշտ լինում, որ սա Երևանի առօրյայի մասին հաղորդում է, ու խնդրում եմ ավել բաներ չսպասել այդ հաղորդումից, ինքը առօրյա է, եթե ցանկություն ունեք, դուք ամեն օր Երևանում եք, ինչ եղան է կա, ինչ են հագնվում, ոնց է մարդկանց տրամադրությունը տարբեր շրջաններում և այլն, այդքան բան, ինքը պարզ է միտքը բավականին, բայց օրինակ մեկը գրում էր, որ ինչի հայերեն տառերով չեք գրում, ժողովուրդ ջան, ես գրեցի, որ ցանկացած նորամուծություն բավականին բարդ է մեզ համար, որտև ժամանակը սուղ է, հիմա նայեք, հայերեն տառեր գրելը, այնտեղ playlist-երը սկսում են խառնվել, այնտեղ պետք է բաներ ուղղել, նոր playlist-եր մտցնել և այլն, մի խոսքով պատշաճ ձևով անցնելը ակին ժամանակ է պահանջում, որը չկա բացարձակ, նույնը ռուսերենը, այդ գիրակին եթե փոխենք, էլի ահագին հարցեր է սկսվում, էլի, արդեն մի խոսքով հասկացակ, տենց ռեսերի վրա դրած բաները ես աշխատում եմ ձեր չտամ, նույնիսկ նայեք մի հատ դրոն ենք առել, էն էլ չենք կարում կարգին, ժամանակին օգտագործենք և այլն, էլի, դժվար է, մի խոսքով նոր բաներ այս հաղորդումը չի սիրում, այդ ինձ մի քիչ անձնական դժվարություն է, որտև ես ինքս նորություններ եմ սիրում, բայց համակերպվել եմ, դե եթե ես համակերպվել եմ, դուք էլ ուզեք չուզեք, պետք է համակերպվեք, այսքան, շատ խոսացի, Անահիտն էլ չեկավ, մի խոսքով սաղ ասացիս իմաստը, հիմա հասկանում եմ, մենակ են էր, որ եկեք մի քիչ իրար վստահ ենք ավելի, վերջ, ողջույն, ողջույն, Արմեն արդեն լիքը բաներ խոսեց, ես նայեցի, ազատեցիք ես, այո, ես համամիտ եմ լրիվ, ուրեմն եղանակը Երևանում, եղանակ Երևանում, այսինց արև, վառ արև, բայց ընենց ցուրտա չի հավատա, չորս աստիճան, չեմ հասկանում, այսինց այս ձևի եղանակ մեր մոտ չի եղել երբեք, ամեն ինչ էլ եղել անայի ջան, չի արմեն, եղել ա ձուն,
Սարցակալած, այդ ո՞վ ցուրտ է եղել արևնել հետո, բայց այսինքն շոր ու սենց ցուրտ, ես չեմ հիշում։ Դե ես իր այոններում ծուն եմ։ Արագած առավոտյանի շնավ էր։ Շատ։ Հիմա պագվեց կմանց, բայց եմ վաղթ շատ մաքուր էր օդը։ Կամ էր գիշերը։ Չգիտեմ, ես կեզան շուտ պարկեցի։ Ես վեկացա տեսա, ապշեցի։ Ինձ էլ բերեցի, ծուծ տվեցի։ Դա քեզ բա ոնց, անայդ ես կողքը մակագրում ա էլի։ Առաջինը ես եմ, էքսպերտը։ Սովետի վատ ոնց էր կոչվում, լիտ եսի մինչեր է, մի հատ կար է, որ տանում էին պտի մակագրեր նոր տպեին։ Ասենք ֆիլմերն է տեսավդ գիտեք ինչքան էին ընդեղ, ինչքան մարդ պտի ստորագրեր, մեր մոտ էլ պակաս բյուրոկրատիա չի։ Ստեղ 10 րոպե տեղ ունենք, կանգնեցինք։ Սաշա ջան, համաձայն ենք քեզ հետ։ Սենգատ։ Սենգատը ծավը չի, հեջ։ Հիշում եք Էստոնիա սրճարանը ինչքան համեստ էր ստեղ ու նույնիսկ երկու հատ մուտք ուներ, հիշում ես Անահիտ, մեկը Իսահակյանի կողմից, մեկը Այգու կողմից, էլի։ Ունես Դուրեկան ինքս ասում էր այդ Այգի։ Այո, թափանցիկ էր։ Զարդարին են տարբեր էր կապում էր, դրուբաներ։ Դե էս առևտրականների վատը էտ ա էլի, որ իրանց սախուշումիտ կա աչքի ընկնելն ա։ Քաղաքը հեչ երկրորդական ա։ Լավ, կամերան փոխեմ, մի քի զբոսնենք, մեր ժամանակ օգտագործենք։ Ես Ավետիք Իսահակյանը, ես կփոխեմ։ Ես էլ երիտասարդներ են, ինչ որ սկսեցին նվագել, հայկական բան, բայց լռեցին։ Այսօրվա մեր գերխնդիրը արևի տակ ելնել։ Սաղջիկ, ինչ մեղք է, բարակ։ Որը չնկատեցի, Անահիտ։ Կծկված է։ Ես մեր ծանոթը, չի՞։ Հա, էլի։ Ինքն է։ Ողջույն։ Էսուր ես կորը։ Ընկեր ես կթել։ Ընկերացել եք։ Են մեկը ռուս ընկեր ա կթել։ Միջազգային ասպարեզ ա դուս եկել։ Շնորհակալություն։
ասեց նմանապես։ Նմանապես։ Մի քիչ չես ուզում պատմես երիտասարդին ոնց կթաշ։ Ձերով տրամադրվել եմ եկի մեջ։ Հա, դե դավայ։ Դե լավ, երկով կպատմես ոնց։ Շատ եկել է, հա։ Երկի մեջ կպատմես ոնց եղավ։ Որ հանդիպեցի Ռուսաստանից է երիտասարդը։ Հա, այստեղ են ապրում իրանք։ Հա։ Պատահաբար։ Հա, լավ տղա է։ Հապա։ Հապա։ Ես լավ տղա եմ, այդպես գիշերը։ Դա երազիքտա լավ ողջի է։ Դե ձեզ հաջողություն։ Հաջողություն։ Ավի հետ կուտը բրիեխելի։ Կրասնադար։ Ես քայլերը որ մենք կամարը գալիս ենք, ասում են մենք ինձ այս ալիքի ցենք, թե՞ս քեզ ման են Ջուրա խմում։ Ախ ջուրա։ Երմանջի։ Ինչ թվաց։ Խմումա ոչ։ Սուրճեր։ Արմեն։ Հասկացա։ Ձայնը որ բացվի լա։ Ձեզ լավ որ տղեկ ջան։ Ստեսուն։ Դասքեն մենակ սպյուրկա հայերը իրան ման գալի, ասեց սպյուրկա հայերը։ Դերսի հայրը ինքը նկատի ուներ երևի, հա? Կարո՞ղ է։ Ռացի մորացի Նա ժամանակն է այն այդ։ Աշվեցիր կան էրքի դուրս եկան։ Ես նայում եմ ժամանակին, հաստաս երեկ արի գնալ ես։ Պոկվանք։ Պոկվանք։ Այդ քո խոսքերին ես տենցը չսովորեցի։ Պետք էլ չի։ Ամերկը ավարտվեց։ Սոխակ է, սոխակ։ Գնացինք։ Գնացինք, Մոսկովյանը կտրենք։ Դու ինչ հարցրեցիր, որ ասեց Սպյուրքից գալիս են բան։
Ես ասացի, մեր ոտը խերով է, որ դու ասիր լավ որ հաջողություն, ես էլ ասի մեր ոտը խերով է, լավ կլնի, ասում եմ միշտ էլ տենց է։ Այն չավես է։ Ու էտ ասեց է, որ գալիս են ձեր հավորդման հետքերով։ Բնավորությամբ բանա, լրիվ արտիստի սախ։ Գծերը ունի, ինքը իրան շատ հարգում է, սիրում է, ինձ թվում է նորմալ է։ Սահետովան անցանք, Աբովյանով սլանում ենք, Անահիտ։ Այո։ Ես արևոտ տեղերին շուրջ պակասեցին։ Արագ-արագ պակասում եմ։ Բա 5-20 է, ինչ է իր ուզում։ Ազնավորի հրապարակը արևոտա գիտես, տեղ տվեցին կկանգնեմ, չեմ նայի, որ երեկը տեղ էինք։ Արևոտա բաց համարը դատարկ։ Ստեղ կանգնել չի կարելի։ Ինչ չի կարելի, այդ եմ ուզում հասկանա։ Ատենց չի կարելի, ատենց են որոշը։ Երևի ռուսական թատրոնը, որ արջևը Վայ, ազատըլներ մտնեինք միատ սուրեի հետ զրուցեինք, ստեղ ա կաղաքում ա? Չգիտեմ։ Ստեղ տեղ չեմ անի, ծավոք, այսինքն ինչ, արևել չկա, մեզ մնաց հրապարակը արևոտ, անայդ, իչ մեզ համար ինչ դժվար էր հրապարակը նկարելը, ինչ շոք էր, ձյա գնում ենք հրապարակ, ես հիսիսայինը պարզը, չորուց համակ, իմիջալոց ենքան նոր բաներ իմացած, ճիշտ է, հին բաներ էլ շատ ասեց։ Ով, Մար Գրիգորյանը։ Այո, այո, Արարատն էր, չէ, խորհուրդ տվե։ Հա, բայց էտ առավոտ իմ մոտ YouTube-ն էլ բերե, բանը, Google-ը բերեց էտ նույնը։ Ես էլ ճիշտ ասաց, մինչև Արարատն էի տեսել արդեն։ Բայց դե ուշաբանը, Արարատ ուշադրությունը գրավեց։ Ես մինչև Արարատը չէի տեսել, ես վիդեո դնելուց տեսա։ Արդեն գրել էր Արարատը։ Չէ, ես մի քիչ նայեցի մի 5 րոպե, որ YouTube-ը բերի հետո էլի։ Անայդ, ես էլի խոսքով ընկայս ուրեք, հա։ Այստեղ չես կարող կանգնել։ Չէ, այստեղ ոչ կանգնել։ Բա ո՞նց են սա կանգնել։ Բայց բան ավտոբուս է նկարած ինչ-որ։ Բայց մենք այստեղ կանգնել ենք ժամանակին։ Ժամանակին մեզ այդքան շտրաֆ չէին գցում, հիմա անգել են մեր հետևից։ Ինչի չգիտեմ, որ լույսը մերն է։ Ինչ անում, Ամիրան թեքվել։ Ինչը։ Մաց հրապարակ էր մետք։ Ամիրան էլ արդեն ստվեր է սախ։ Սախ ստվեր է, չա։ Լավ բան չստացվեց անայդ։ Իսկ եստեղ որ ես ինձ կանգնել են, մենք չենք կարա կանգնենք։ Չեմ անում, ստեղ էլ տաքսի է գրած։ Ինչոր սպանեցին, սա քաղաքը տաքսիների համար է, չեն ասպանում։ Անցանոտ քաղաքը դարել, ասես թե ինչ է փեդերա դրելիքը։ Յունիբանկ, ես էլ բանն է։ Մուտքն է։ Ստացվեց Արմեն ջան հրապարակը։ Ես եմ մեղավոր, ստեղ չեմ տեղավոր, Վանայ ջան, չպնդես, նույնիսկ կողոքնությամբ։ Համոզված էիր։ Այո։ Այս երիտասարդը գնում է։ Բայց այդ երիտասարդը այդ ինչ տեղ է, կանգնելու տեղ է դա, ոչ կարմիր գիծկա, ոչ բան, սլակների վրա է կանգնը։ Իրան կարող է չտուգանեն, բայց ինձ հաստատ կտուգանեն։ Դժբախտ մարդ եմ, ընդեղ էլ է տաքսի։ Դժբախտ չէ։ Եստեղ էլ են, հա, ժողովուրդ, անցանք Անտոն Քոչինյան փողոցը, ուղին կողմից Զաքյանը։ Ես կանգարը։ Կանգարը, այո, այստեղ կարելի է, տեղ չկա։ Ես ինձ թափարենք, մի տեղ որ դղելնի, դղել կկանգնենք։ Դա
հապարական էլ սարգեցին մեզ այն արդ։ Այն մոտոցիկլը ինչ է, դա լավ փակում է էլի։ Չեստեղան է, մուտքը մեկը, շատ համեստ էլ կանգնել է խեղս մոտոցիկլը դա։ Դե ասա մոտոցիկլը հայերեն ոնց է։ Չգիտեմ։ Ոչ մեկը չգիտի, մենք աշտոց։ Խախտում կատարեց, քանի որ մենք շատ ենք սիրում խախտում կատարել, չքննադատենք։ Մի հատ էս խանութը նա էլ ինքը բուկինիստա կոչվում հիմա։ Գնա եմ, այո։ Հա բուկինիստ, ուրեմն իրանք էին, ստեղ էլ չեմ տեղավորվի, ստեղ էլ լավ քիպ կանգնել եմ տղեքը։ Դե ստեղ մենք վերջերս եղել ենք, չէ՞։ Այդ կապունի՞։ Միսակ Մանուշյան, այ այնտեղ մեքենա դուրս գալիս։ 10 րոպե կտականանք, եթե գնա։ Չէ, ինչ-որ միտք չունի գնալու։ Երիտասարդ։ Թարսելը նենց նայեց մեր վրա ոնց էր։ Նեղացով, հա՞։ Մարկարյան հիվանդանոցը անցանք, էլ են սիզանս, միզանս չեմ ասում։ Այ ես այսկական մեր տեղամ է, տարև, կգանք տաք, մեքենայի մեջ կնստանք։ Մեզ մի հատ շատ առաջություն տանք, երաժշտությունը խանգարեք։ Ինչա գրած, մի հատ նկարվի նորամ։ Այ, չեմ արել եք աշխատ։ Հա, բայց ես հայլին եմ, ուղարկել եմ մի լիտր բենզին։ Ուղարկում է շատ հաճախ։ Այո։ Դավիթ ջան, մեր քծիպությունը բռնել է։ Լավ, գնանք։ Շտրաֆերը մուծի։ Հետո ասա քծիպություն։ Վայ, Անահիտ։ Ինչ։ Էն բանը չկա, որտեղից մենք գնում ենք։ Գնում էինք։ Գնում էինք, հա, ստեղ էր ժողովուրդ։ Առաջ անգամ շարունակությունն է, հա, այս մանկանի։ Հա, մանկանի գործերը լավացան։ Տուրիստական գործակալության գործերը փոխվեցին։ Այո, նա գրած է մանկան։ Չէ՞։ Հա, չնայած արտակը գործունյա տղա էր, ինձ թվում է մի ուրիշ գործ է բռնել։ Իրանք կարծեմ տեղափոխվեցին, որովհետև մի որոշ ժամանակ գրած էր, որ մենք տեղափոխվել ենք, բայց ուր չեմ հիշում։ Այ, հա։ Դե մեզ պետք է։ Հա, հետո ինքը մի հատ էլ ռեստորան է բացել, չէ՞, արդեն չեմ հիշում որն էր, Կողբացի վրա, այն պոլիկլինիկայի առջևը։ Մի անգամ ասեց մեզ, հա։ Ինչը։ Էս ապը լավն էր։ Հա, ես ուշադրություն էլ չեմ դարձնում, այ մարդ։ Բայց ես կարելի է առնել, տանել տուն հետաքիրը։ Ասում էր Դավիթի բախտը սենց մեքենաներ չկար, 1000-ից մեկ։ Արմենն էլ մեծացավ, մի խոսքը պետք չի շտապել մեծանալ։ Ես սրանք չէ, ես բաները չսիրեցի ես ես անկապ տպերին։ Բաբշե այդ մուլտերի հիմիկվա պերսանաժներին ես ոչ մեկին չեմ հավանում։ Հա, էլի։ Ինչքան գեղեցիկ լավ մուլտեր էր, բարի կարևորը։
Իսկ սրանց նայում ես, ոնց չէ կարող էլի բարի է, բայց հիշում ես։ Չէ, ես հիշում եմ Ալիսան չէր թույլ տալի Արմենին նայել։ Նույնիսկ այնպես է։ Իսկ հա, որտեղ ինքան չար կային, էլի ասպանում, հակարակում, ոչնչացնում։ Եվ մեր ժամանակը այնպես մտեր չկային։ Ահա։ Կապիկը ասում է, «Դավայ շտեից, ստեսյունց»։ Ստեսյունց է։ Ստեսյունց է բարև։ Ինչ դումա ստեսյունը ասում։ Ինչ լավ արև է։ Ես էլ փոխվեց, անայց, զիգզագ էր։ Հա, ես միլ, ինչ-որ… Մի էլ է, հա, դեն զիգզագի պրովիլն է մնացը, բայց… Բայց մերոնք ինչ-որ ուրիշ բան էին մի անգամ գրել, ես անվանը, անվանը, բայց չմ ուշում ինչ։ Կավակ հաշնազար էին գրը։ Չէ, չէ… Չուր օֆիսային, այս է զիգզակ։ Որա զիգզակ։ Սա։ Պատգին։ Ա, վայ։ Զիգզակի մեջ է, պաստորեն ցանցի։ Ուղղակի ես ֆիրմայի անունն է։ Լավ։ Սա անգլերեն էլ կա աջ կողմը։ Կամ 10 րոպեն հասցնենք, կամ պետք է երկարացնենք։ Դա չէ, սենց բարձանանք, երկարացնենք էլ հավես չկա։ Երկարացնելու հավես չկա։ Չէ, նորտեղ մանգալու հավես չկա։ Պնդուկ։ Իմ վերևինը փակեցին։ Ինչոր օծանելիքի խանում դարձրեցին։ Որ վերևինը։ Այն վերևը ավելի։ Հա, չորեղենի էր էլի։ Ասաց, այո։ Հա։ Ես էլ փոխեցին։ Ներմի, բարև ձեզ։ Եկել, ոնց եք։ Լավ ենք։ Ես Գերմանիայից հետևում ենք, ամեն օր իմ կիսուրը նստում է ու ձեզ նայում։ Բա դուք քիչ եք նայում ամեն օր։ Ես էլ եմ նայում, ուղղակի աշխատում եմ, ժամանակ չունեմ։ Որ մի հատ ձեզ հետ նկարվեմ իրանց ցույց տամ, ինքս շատ ուրախ կլինեմ։ Էդ ինչի՞ դուք մեզ։ Դուք նկարվեք։ Դուք չեք ուզում մենք ձեզ ցույց տանք, մենք պետք է մեզ ցույց տանք ձեր կեսուրին։ Եկեք գրկա խառնվենք։ Իսկ նկարողին կարելի է նկարել։ Չէ, չէ, չէ։ Ես ինչ գախնի մարդիկ եք։ Չի կարելի։ Ես անջատ եմ սաղ ձեր քմա հաճույքները կատարենք։ Մենք ձեզ շատ սիրում ենք։ Ինձ ասում մի հատ են տատիկ պապիկից կդնես նայեն։ Որ քաղաքում եք Գերմանիայում։ Դասարդա, որ մենք Հաջան։ Մի մտեք կադրի մեջ, մտակ։ Պապիկին դնենք նայես, այդպես ասում։ Շատ երիտասարդ։ Միրոպե, Համբուրգից եք։ Համբուրգի կողքի քաղաքից եք։ Հա, հա։ Շատ լավ քաղաք է, եղել ենք, շատ հավանել ենք ձեր Համբուրգը։ Այո, ես էլ մեր Երևանն եմ շատ սիրում։ Դե ես դրա համար Համբուրգը գովեցի, որ դուք էլ Երևանը գովեք։ Նա նկարվենք ու գնանք։ Ճիշտ է, անջատեցի։ Ես բոլորը ձեր։ Ոնց հա։ Անայդ հնարավոր չի բոլորը։ Ասեց հա։ Նկատի ուներ։ Անայդ ջան, նկատի ունի իր հետ են։ Չէ։ Ձերն են։ Ես ասեց այդ բոլորը ձերն են։ Ասեց հա։ Այո, անայդ փոքրը ասենք 4 տարեկան է, մեծը 5։ Դե ամեն տարի մի հատ է։ 4 հատ երեխա։ Դե մեր անունն ինչի՞ 4 հատ երեխա։ Չկա զարմանալ։ Ասում ես չզարմանամ։ Արմ ժամանակն է, երկարացնում։ Վսյո, մի ժամ ունենք։ Ինչ չա պոգո, արտադրված է Հայաստանի։ Հայաստանի համար ինչ-որ, ինչ է նշանակում, այստեղ որտեղից են մտնում այդ պոգո։ Չեմ հասկանում։
Վայ, այս խանութը էլը կար նայ։ Հա, այս կա։ Սամնացել է այս խանութը։ Շատ երկար է, գիտես, արդեն 15 տարի կլնի։ Պոգո։ Անելուկային, հա, այս աստեղից անայդ։ Հա։ Պոգո։ Մերձավոր արևելքի հիմնադրամ, Հայաստան։ Են ուրիշ բանա։ Հա, սա ուրիշ։ Մերձավոր արևելքի հիմնադրամ, Հայաստան։ Հետաքրքիր։ Լավ, մենք մտնենք տնանք Պոգոն ինչ է արտադրում, ասինքն վաճառում։ Հայկական, հա։ Երբ է ծխախոտից հարցելուց։ Իսկ Պոգոն չի նշանակում։ Պոգոսյան, Պոգո հապավումով էլի, Պոգոսյան գուցե։ Հա, Պոգոսյան, այո։ Հասկանա հապավում։ Ահա, Պոգոսյանը դուք եք։ Չէ։ Գյումրեցի է։ Պոգոսյանը գյումրեցի է, ասինքն Գյումրիում էլ կա Պոգո խանութ։ Այո։ Հիմա մի հատ պատմեք, երեխեք ջան։ Այս բոլոր արտադրանքը Գյումրիում է արտադրած։ Կաշվից եւ ձեռքի աշխատանք։ Բոլորը։ Այո։ Ինչ որ ստեղ տենում ենք։ Հատկապես ձեռքով ենք արում։ Ու բոլորը Գյումրիում է արտադրված։ Այո։ Լավ է։ Կարելի է գներ հարցնել։ Այո, իհարկե։ Իհարկե կարելի է։ Չայլա, հա, բնական կաշի։ Բայց որտեղից է այսքան կաշի գտնում։ Իրանք են գտնում։ Կաշին մեզ մոտ այդքան զարգացած չէ, դրսից են բերում։ Դրսից են, հա, բերում։ Կոնկրետ որտեղից։ Ատենց կոնկրետ չեմ կարա ասեմ, իրանք էլ են առնում, վերողներից առնում։ Հիմա ես մի հատ անայտ արի մի զույգ Գոշի կընտրենք գինը իմանանք, հո սաղի գինը չենք հարցնելու։ Այս օրինակ, երեխեք։ Լուրջ եք ասում։ Ես ինչ է ժանա։ Կները շատ հարմար են մեզ մոտ։ Իա։ Իսկ սա բնական, ես ինչ կաշի է։ Պիտոն է, բնական օձի կաշի է։ Հա, պիտոնի գինը չեմ հարցնի։ 40,000։ Ավելավա պիտոնին։ Չէ լուրջ։ 40,000։ Ես էլ ուզում եմ ասել ավելովա պիտոնին հանդիպենք, քան սրա գինը իմանանք, բայց Սպասի, թարս դրեց։ Պարզվեց։ Ահա, սումկան լավն է։ Սումկան ինչ արժի։ 70,000։ Այդքան գներ չենք հարցնելու, անա այդ։ Պայսակը մի քիչ ավելի։ Երեխեք, կեցես, շատ մաչելի, լավ գներ են։ Հեչ չէի սպասում։ Հա, շատ հարմար է գները մեր մոտ։ Այսինքն սպասեք ես։ Ահա, այսինքն լավ։ Արմեն, ճամփրուկը։ Աջան։ Այս դպրոցում ասես սպասակ ունեի, բայց իհարկե ոչ կաշվեց, հիշում ես։ Բա ոնց, 10 ռուբլիանոց սպասակ էր։ 10 ռուբլիայը արժի։ Իսկ հիմա ի՞նչ արժի։ Հա, ուսին գցելու համար, ահա։ Բայց ես սահուսանով մի քիչ թանկ էր, հա, ավելի բոլորից։ Անա պիտոն, դու պատկերացնում ես պիտոն կոշիկի վրա երևի քիչ պիտոն ունի։ Ունից թեթև էր արդեն։ Հա, շատ թեթև։ Շատ թեթև։ Անա դու հիացի, ես գնամ առաջ։ Արմ, կարող ա առնես։ Ինչ։ Էս կոշիկը։ Ինչո՞ւ է պետք, կոշիկ ունեմ։ Դե բաց թեթև է շատ։ Հա, լավ թեթև է։ Չէ, ես չեմ սիրում շատ բան ունենալ։ Շովեր են քչով, չէ՞, յոլա գնալ։ Ահա, թույլ տեղը քթան անայդ։ Ես սիրում եմ պայուսակներ, բայց այդ կապովին սիրում։ Չէ, ես ուզում եմ կանան, Անայի տարի մենք շուտ գնանք։ Հիմա մի հատ տեստ ենք անում, աղջիկներ։ Դուք կոշիկներով եք, թե Ինչ է։ Օղաթափերով եք։ Ոտաստերով մոս։ Ահա, դե հիմա հարցնենք, ես ձերը Պոգոյա։ Չէ, մերը չէ, հիմա չէ, բայց ես ունեմ Պոգո։ Դե գնացինք ձեր գործերին հաջողություն։ Պայուսակ, գնել եմ։ Հիմա անջատելը քո նայելու հետ ինչ կապ ունի։
Դու հանգիստ նայի։ Շաբլոն բաներ չեն էլի մերը։ Այո։ Բայց ես ինչի որոշեցիք, որ չի կարելի նկարել։ Ես դուրս եկա ծխելու։ Անայտի գործը երկարեց։ Մուտքի համար էլ աղջիկներին ասեցի, համաձայնվեցին, որ ինչ որ մի բան պետք է մտածվի։ Լավ, օգո։ Դելիս քեյք։ Ես որ հասա Պուշկին փողոց։ Ես էլ կարային ստունը, մեր ալիկի կինը Բաղրամյան, ողջույն, ալիկ, կարը, Սիրգեյ, վայ Սիրգեյի կնոջ անունը մոռացա, լավ, մինչև պատմեմ կհիշեմ, ուրեմն Սիրգեյը եթե նկատեցիք, Մարշալ Բաղրամյանի այն, որ նկարել է ընկերը, մանրամասն մի քիչ արձանը, շատ հետաքրքիր կոմենտ էր գրել Սրամիտ, ուրեմն մեր ալիկը թորան հետ մանա գալի, եկար Անայիտ, հա, իսկ սա ինչ է, այս գրածը դես բաց է, բայց ինչ է, հա, սա էլ բաց է, բայց խանութ չկա, հա, այն մեկը խանութ կար, մուտք չկար, այս մեկը Մի ռոպե, ես Սիրգեյի կոմենտն էի պատմում, լիլի ջան ողջույն, խոստացա չէ, որ կհիշեմ, հիշեցի, մեր Դավիթն էլ էլի լիլի չէ, տենց կարամ հիշեմ պաստորըն, Դավիթի կինը։ Բաբշի գիտես ինչ, ես միշտ աշխատում եմ տենց անալոգիայով բան հիշեմ, բայց հետո Մորանում եմ ինչ անալոգիա։ Չէ հետեր անալոգիան, հա, հետ մի հատ դեպք եմ նիշում, գնանք ճանապարին են էլ կպատմեմ։ Ուրեմն Սիրգեյը գրել էր, ալիկն ա պատմել, ալիկը թորան հետ Բաղրամյանի արձանի մոտ կանգնած են ներքևը, նայում են արձանին, ալիկը թորան ասում ա, «Էս մարդը մեր բարեկամն ա»։ Չէ, այս մարդը չէ, ասում է, այ ինքը մեր բարեկամն ա։ Ոնտեղ հիշում եք, մի հատ ռակուրս կար, Անայիտն էլ նկատեց, մենակ ձին էր երևում, Բաղրամյանը չէր երևում, այ հենց այդտեղ էլ կանգնած էին, այս երեխան հենց զարմացած, քիչ վախեցած, ասում է, «Էս ձին»։ Պատկերացնում եք երեխու վիճակը։ Լավ, այդ ասոցիացիայի պատմությունը չպատմեմ, շատ երկար կլինի։ Ինչ ասացի։ Երևանի հետ կապ չունեցող պատմությունները։ Որսիչ մեծա։ Ոյ, ես։ Հիմա հետաքրքիր է, սա էլ է գամբեր։ Ես դերսի շուն է, հա։ Բայց չգիտեմ։ Հելը նայ, ականջին էլ բան կա էլ։ Հա, հա։ Անտեր շուն է։ Ես երեկվա շունը չի, որ չէ, Անայիտ, ինչ ես ասում։ Սա չէ։ Նայլ էր գամպր։ Դուք շներին գիտեք կարող է գամպրը։ Հապա ինչ է գամպրը։ Բա ոնց ասենց անտեր։ Ինք է շուտ ոնց տեղ։ Հանց տեղ է տարասկինը։ Կենում է էլ ումա։ Դա ժարմանալի է։ Կարող է տերերը գնացել են ինչ-որ ասենք արտասահման, տենց անտեր թողել են։ Ինչ ասեմ։ Սենց շուն երևի բնակարանում։ Չէ, սա բնակարան շուն։ Ծանր է, չէ, պահելը։ Առանձնատան է, բաբ։ Հա։ Հանգիստ է, ենչ շունը, ենչ շունը անհանգիստ է։ Հեպա, ենչ շունը վախենալու բան չունի։
Ոնց է կոչվում? Ռեքվի են մենք կինո Երևանի մոտ որ տեսանք։ Հա։ Գնում եք որսի։ Որսի գնում եք եթե։ Չեք անում։ Հա, գիտեմ։ Լավ շուններ, դա լեր լավը։ Բայց շունը առանց սիրոս չի կարա, չէ՞ որսի։ Ես էլ կոնֆետ ունեմ, դա մի հատ է շանը։ Կերավ են կոնֆետը։ Հա, կոնֆետ է։ Հա։ Դե դուր տնանք կուտի։ Բայց կոնֆետ լավ է, ատամները կփչանան անհետ։ Օ՜, կոնֆետ տվեցի։ Չի կարելի, ես էլ եմ ասում։ Անհետը ում տենում է կոնֆետ է առաջարկում։ Արի, անհետ պետ չի։ Անհայտ, ես քո սիրած խանութն է, չես ուզում գնաս։ Հա, ես մտնեմ մի հատ։ Հաստատ։ Այո։ Դավայ։ Եթե դեմ չես, ես լուրում ունջ բարձանամ հետ գամ։ Ոյ, չի, ես շատ արագ ես տեղ, հենց գիտեմ որտեղից, վերցնեմ։ Դե լավ, այդ վաղ ես կծխեմ ուղակի։ Հա, այ մանեկավ զգացվեց։ Լավ, հասակով է, ազիվ էր մանգալի։ Շատ դժվար էր քայլում։ Նայի, հասակով անհայտ, հազիվ մանակալի։ Որտեղ։ Երիտ չառաջուրը մենք նկարեցինք։ Էս որշարչուն, հա։ Չէ, չէ, այս մեջ։ Չէ, չէ, անեք, նա արագ մաներ գալի, աշխուշ շուն էր, սա հազիվ է ման գալի, ինչս ասում։ Հա։ Ուզում է փողոցը անցնի։ Փողոցը կար։ Բա թողեր ընդեղ հետ գալուց կվերցնենք։ Դե ինքը ցանկացի։ Տուրիստական։ Ելը, հա, հա, լավ է, ցույց։ Հա, ես ին բանջարեղենի խանութն է, հիշում ես։ Փնթի ես շարածա։ Հիմա դարելա։ Ստեղ է։ Այո, ստեղ է։ Բայց այն աղջիկը խոստացավ, որ պետք է ներս մտնեն։ Դե հիմա ինչ արեց, խոստացավ չէ, բայց Օրասուս։ Այստեղ էլ կարծեմ կարկանդակներն էր, այո։ Այս ներքևը։ Այ, հա, այս լավ տեղ էր, վերացավ։ Ա, վաղուց արդեն սափակվել։ Միշտ հանելուկ է ինձ համար, որ միշտ տիտիկների ձայներ էր, հիշում ես գալիս ձայնագրած։ Լավ տեղերը վերանում են։ Կրասնայա շապիչկա, չէ՞ կոչվում էր։ Հա, միշտ ցեղ կարկանդակ էինք ուտում։ Ապսուս։ Ինչա։ Ես յուպկան տեսա, հիշեցի։ Իմ յուպկան։ Հիշում ես։ Ում բարխտից։ Հա, հա, բա ոնց։ Ծիծան ասում էր, ոնց որ ցրկաչ կան ունես։ Մինին մոդայշ։ Ես մադմասիր մեջ շատ երկար մնաց, ես խանութը։ Հա։ Я очень наблюдаю за вами. Мы из Сочи. Можно с вами селфи сделаем? Селфи?
А вас снимать нельзя, конечно, можно. Да? Можно. Я смотрю, смотришь? Конечно, я каждый день смотрю. Всегда, да. Сочи, мы каплим, слава. Цовапум, пасторен. İnci çeyik mutatsın mı? Kambuk çölün. Ha, derhalim mıyım? Deceğiz dışvar şey, Yerevan galı çı. Problem çı. Açakık galı. İrek ankam, ha. İşken de gönç alavak yankı. Ha, armar velik. Bağım çekin de. İnci çeyik asın, ha. Duk kuyrerek. Давай. А мы сыны суставинка ампаман на. Я сел анжатвем. Գնացի աղջիկները. Առանց ոչ մի պրոբլեմի, ասես Յուրքի Գալյանը կարել։ Ես զարմանում եմ, որ մարդիկ ասում են, չէ, մինը կարի։ Չէ, դե անա, դու ինչ կա զարմանալու, դու նենց ես սիրում, մի բանը մի քիչ տարբերվի, մի անգամից զարմանաս։ Ես չեմ հասկանում, ինչ կա դրա։ Բայց այնքան մարդա բացատրել, ինչի՞ չես հասկանում։ Մարդկա ասում է, շատ կար ժամանակով եմ եկել, բարեկամները իմանան կնեղանան։ Ինչ գիտես կոնկրետ այդ մարդն է, թե չէ։ Հա։ Ոչ մի նեղանալու բան չեմ տանում, ոչ էլ։ Նեղանալու չէ, զարմանալու։ Զարմանալու էլ առանձնապես։ Ոչ նեղանալու։ Ես օրինակ ընկեր ունեմ, որը հաստատ կհրաժարվեր։ Հա, դե այդ ընկերությունը ես էլ եմ լավ չանեմ։ Դե բա ինչ կա դեռ զարմանալու։ Ես զոնա, հլա կա, հա, այդպես։ Գոյություն ունի, այ այս խանութներ։ Այդ պնդուկ և չորեղենի։ Հա, սենց մեծ խանութ էր։ Այստալ պարտին։ Հա։ Հետաքրքիր է, որ այս պարֆյումերի խանութները համարյա բոլորը դատարկ են լինում, երբ չանցնես։ Ես անկեղծ ասած այս Մաշտոցի վրայի այս փողոց խանութները ոչ մեկը տեսքը չեմ հավանում, չեմ սիրում, ասեմ ինչի, որտեվ սա առաջի փողոցներից մեկն էր, որտեղ սկսեցին այդ խանութներ բացել, էլի։ Ու այն ժամանակ դա այնքան խորթ էր, էլի։ Այս նորմալ քաղաքի մեջ սենց անկապ բան էր։ Հիմա կամաց-կամաց ցավալի է, բայց սովորում ենք, էլի։ Բայց այդ անդուր բանը մնացել է մեջս։ Ասա դկաստալս։ Այ ասա։ Ասա դկաստալս։ Անեկդոտի, հա։ Հա, ես պատկերացնում եմ մարդ, որը մի 20 տարի չի եղել կամ 30։ Ու գա Մաշտոցով անցնի, ինչքան կարա մոտը տխմար տպավորություն մնա։ Եթե ինքն հինն է հիշում, էլի։ Իսկ որ ստեղս դենց կամաց հաշտվում ես։ Այո։ Ստեղ ինչ է, ինչ արի։ Ինչացրեցին էսը։ Մեծ խաբարով փագել էին։ Սանկապատեցին։ Հա, լավ է։ Բայց ես ինչ խոնավություն ա տակից դուրս տալի։ Ուրեմն լավ չեն կպցրել, չէ։ Երևի մի քիչ դատարկություններ կա, որտեվ այդ խորոշները այնտեղ ջուր ա լցվում, ուշ ա չորանում։ Սկսել ես կարգին գործից հասկանալ, հա, այդ։ Այս անցան են կողմ, հին Երևանցի փողոցը փագ է։ Սա հիշում եք, հին Երևանցի փողոցն է։ Լավ զույգ էր անցավ, չնկարեցիր։ Են մեծահասակները։ Գնանք Խաչմերուկում հրաժեշտ ենք անել։ Այո։ Իհարկե։ Ես էլ եմ մտածում։ Ես մի հատ բան անեմ։ Քաղաքապետարան դիմում գրեմ, հա։ Ինչի՞ վերաբերելա։ Այսօրվա մի ժամը չլրացրեցինք, էլի, խնդրեմ։ Մեկ-մեկ նայում եմ ձեր բլոգը։ Բախեք մեկ-մեկ նայում։ Դե որ պատահում է, գրանցված չէ, ո՞նց է։ Լավ ենք։ Ճիշտ ասած, ինքան դեր եմ գրանցված, որ Խեղճ մարդը մի բան ասեց հարցակ։ Հիմա ես ձեր դուրը գալիս, ասա եք նայում։ Ես որ սալիկա պատել եմ, հա։ Հիմա Երևանում
Մենակ սալիկները, սալիկներն են փոխում, էլ է դա կարելի։ Հա, սալիկները։ Հիմա մեկին դա պետք է։ Մեկին չէ, քանի։ Ես հասկացա դուք Երևանցի եք։ Հա։ Հա։ Քելեք ոնց ով Երևանցի, ես ոնց ես, թե, նկատում եմ վանով, էլի, նայելով ձեր բլոգը, բայց դավը, լավ եք կանեմ, գիտեք։ 50 թվից։ 50 թվից Երևանցի։ Հա, մի քիչ ոգևոր եք, առավոտև եկած ասացի կարող ես գործը, ոչ մեկին պետ չի այն արդ։ Ես չգիտեմ, ես ինչ ասեմ, սրա մեջ միացած ուզում եմ բարձրաջերված բան նայվի։ Հենց որ։ Ձեզ լավ որ։ Ձեզ է նմանապես։ Ստեսին ձեզ։ Ձեզ ասեմ, իմ ինչ ասեմ, հենց բան եմ նկատել, ես ուրտները որ եք, հա։ Հա։ Ինչ հետաքրքիր բաներ են մեկ-մեկիցով։ Մի հատ աղջիկ կա, ոչ թե հիմա ապրում եմ, ես այսքան տարի Երևանում ապրել եմ, ինձ բացահայտումներ է հետաքրքիր անում, բայց դա թարմ աշկա է։ Թարմ է, ու իրանք սիրում են, էլ ասեն գնացներ արագիններ այդ ռեստորանը, որ իրանք անում են։ Այդ մենք կարել ենք մի քանի անում։ Հա, չէ, ուզում ասեմ, ծածկում եմ, անցնեն չեն նկատել, ինձ որ դաուր դես։ Ձեզ էլ։ Ասեն Ծանայ ջան։ Մեի պարտնյոր, այս նա ոչ շիվալո։ Անայիտ, մյա զարմանալի բան ասեմ։ Ասեմ։ Էս ինչ որ շատ ենք նկարել ոնց որ թե։ Շատ ենք նկարել։ Հա։ Ակումուլյատ։ Ակումուլյատորս նստում է։ Ու դե արի շուտրաժիշտը տանք։ Հա, արի խաչմերուկ։ Անջատի, մինչև խաչմերուկ գնանք։ Լավ, ընդ կարամ բանով նկարեմ։ Եվ վերջացնենք։ Այֆոնով կարամ։ Իմիջալը ցալը արագիլ ասեց, հիշեցի անեիդ։ Ավետի թենա հենա պետք է հանդիպենք, հիվանդացավ, հիմա էլ ես ինչքան ուզում եմ հանդիպեմ, համտածում եմ մի քիչ եղանակները լավանան որ զբոսնենք։ Բնության բան շատ գեղեցիկ է այնտեղ, երբ որ գարունը, ամառը, աշունը, հիշում ես ինչքան լավ ծաղկած ծառեր կար այնտեղ, հիանում ենք ամեն ծառի կողքը կանգնում։ Հայր ջան լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Հասելի։ Առողջ եղեք։ Թումանյան Մաշտոց Խաչմերուկին ենք, կարծում ենք բարձր։ Մի խաղաղություն։ Այո, միշտ առողջ և խաղաղ երկինք։ Every day, every day.